Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ։ Եթերում Թարմ ուղեղով հաղորդաշարն է։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Կզրուցեմ Early One եւ Lime Tech ընկերության հիմնադիր Գևորգ Սաֆարյանի հետ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Սաֆարյան։ Բարև ձեզ։ Պատերազմից հետո կարծես թե մեր ընկալումը գիտության հանդեպ ինչ որ չափով փոխվել է մեր վերաբերմունքը։ Ինչ պիտի անենք, որ հաջորդ պատերազմներին, հաջորդ մարտահրավերներին մենք ավելի պատրաստ լինենք գիտության տեսանկյունից։ Գիտությունը ճիշտ ասած չի պատրաստվում պատերազմի, եւ չգիտեմ, պարտությունից հետո փորձում են տարբեր պատճառներ փնտրել, որոնցից մեկը ասում են, դե հենա գիտնականերին լավ չեք նայել, դրա համար սենց ա եղել, բայց այդտեղ մի քիչ կա ճշմարտություն, բայց դե գիտությունը չի, որ հենց պետքա մարդն չի պատերազմը վարի եւ այլն, եւ այստեղ հարց առաջանում, որ ընկալումը թե ինչ է գիտությունը եւ ինչի համար է, ճիշտ չէ։ Իսկ հարցը թե ինչ պետք է անենք, պետք է նպատակ ունենանք առնվազն մեր գոյությունը ճիշտ պահելու եւ պատրաստ լինելու մեր նկատմամբ ցանկացած ոտնձգություն կանխելու եւ պատերազմը հաղթելու։ Ունեցել ենք նպատակ հաղթելու ձեր կարծիքով։ Երևի չէ, եթե նպատակ ունենայինք։ Բայց ասում ենք, չէ, հաղթելու ենք։ Բայց նպատակ էր դա արդյոք։ Ես էլ եմ այդ մտածում, որ եթե նպատակ լիներ, եթե մենք ցանկություն էր, այ հիմա հարցը հաջորդ պատերազմում կամ հաջորդ դեպքում մենք ունենք նպատակ հաղթելու կամ առնվազն այնպիսի իրավիճակ ստեղծելու, որ պատերազմ չլինի, կա տենց նպատակ հիմոտ, կա, բայց ինչքանով է հանրությունը դա ընկալում եւ ինքն էլ իր համար նպատակ դնում, գործում է ուղղությամբ։ Մենք ունենք նպատակ ու մենք ունենք հավատ, որ մենք հզոր երկրում ենք ապրելու, ինքնիշխան երկրում ենք ապրելու, եւ մենք մեր բանակը կարողանալու է ապահովել մեր անվտանգ գոյությունը եւ թույլ տալու, որ մեր ժողովուրդը արարի ստեղծի իր տանը։ Բայց այդ նպատակին հասնելու համար կոնկրետ դուք ինչ քայլեր եք ձեռնարկում։ Ես գործարար եմ։ Եվ 12 տարի արդեն ինչ բիզնես ունեմ, եւ մենք փորձում ենք մեր ստեղծածով օգտակար լինենք, թե որպես տնտեսության մի փոքր մաս արդյունաբերության, ցենց ասեմ, թե որպես քաղաքացի, ով տարբեր նախաձեռնություններով փորձում է իր գիտելիքը ներդնել միջավայրի բարելավման եւ ռեսուրսների ապահովման, որոնք անհրաժեշտ են, որ մեր երկիրը լինի ավելի հզոր։ Հիմա վերջի շրջանում 100-ից ավել գործարարներ օրինակ համախմբվել են մի այն գաղափարի շուրջ, որ ոչ թե գաղափարի, այլ ասենց ասեմ, պահանջի շուրջ, որ կառավարությունը ավելի շատ ուշադրություն դարձնի գիտությանը։ Ավելի շատ է, որ եղած է նայած ոնց գնահատենք, բայց ուշադրություն դարձնի գիտությանը։ Եվ քայլեր ձեռնարկվեն բարելավելու միջավայրը եւ այնպես անելու, որ երիտասարդները ցանկություն ունենան զբաղվել գիտությամբ եւ տալ հնարավորություն թե արկա, թե ապագա գիտնականներին ստեղծել նոր գիտելիք, որը տարբեր այլ պրոցեսներում կարող է փոխանցվել արդեն արդյունաբերության, արդեն կամ այլ տնտեսության այլ ոլորտ, տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող
արդեն տնտեսվարող սուբյեկտներին, որպեսզի իրենք կիրառելով այս նորագույն գիտելիքը, կամ այն նոր գիտելիքը, որը ստեղծվել է գիտնականի կողմից, կիրառեն եւ արժեք ստեղծեն։ Մենք անում ենք այդ պրոցեսը, որպեսզի ցույց տանք այդ կարևորությունը, չնայած դրա կարիքը երիտե չկա ոչ մի ձեւ, բայց մենք ցույց ենք տալիս դա, որտեվ նենց երբ ցույց ես տալիս, թվում է թե բոլորը գիտեն, բայց չեն անում։ Այդ չեն կարում հասկանանք ինչն է պատճառը։ Դա էլ մոտիվացիայի տարբերակ էլի, ինչ որ չափով ցույց տալ, որպեսի գործել այդ տարբերակով առաջ շարժվել։ Միշտ ենք փորձել մոտիվացնել եւ ցույց տալ, որ կարելի է ամեն զրոյից բիզնես ստեղծել եւ ստեղծել արժեք։ Դա մենք արել ենք։ Այս պահին, երբ որ արդեն բիզնեսը դարձել է միջազգային եւ մենք կարողանում ենք Հայաստանից արտանել մեր արտադրանքը, մեր Early One-ի սոֆթը օգտագործվում է 6 երկրում։ Հիմա այս պահին մենք հասկանում ենք, որ խնդիր կա մեր ապագայի։ Մենք ինքնահոսով, այս մեր իրավիճակով, չկազմակերպված process-երով գնում ենք դեպի կործանում։ Ու ստեղ մենք ընկերներով համակարծիք ենք, որ պետք է համակարգել եւ պետք է պայմանները բարելավել, որոնցից ամենակարևորը այս պահին դա ֆինանսավորում հատկացնելն է, ֆինանսական ռեսուրսներ տրամադրելն է եւ ճիշտ կառավարման միջոցով արդյունավետությունը բարձրացնելը։ Դուք իմ հարցը կանխեցիք, ես հենց ուզում էի հարցնել գիտություն բիզնես կապը, արդյոք արդյունավետ է աշխատում եւ պատերազմից առաջ ինչպես է աշխատել։ Նախ ասեմ, որ այն ինչ որ կա հիմա, ամենայն հավանականությամբ չէ, դա հենց այդպես է, այդքան արդյունավետ չի գործում։ Նույնիսկ պետություն գիտություն կապը այդքան լավը չի եւ գրեթե չեն իջեցվում պետական, այսինքն խնդիրներ, պետությունը չի ձևակերպում խնդիրներ գիտության առջև։ Իսկ բիզնեսը պետք է գիտությունը նորմալ գործի, լինեն հատուկ կառույցներ, որոնք որ օրինակ կոչվում են անգլերեն technology transfer, այսինքն այդ տեխնոլոգիաների այս նոր գիտելիքի փոխանցումը համակարգով պետք է օգակ լինի, որը փոխանց օգնի այն մարդկանց, ովքեր որ զբաղվում են գիտությամբ, իրանց այդ ստեղծածը օգնի փոխանցել, գտնել ճիշտ ընկերություններ, ճիշտ կազմակերպություններ, որտեղ այդ գիտելիքը կարող է կիրառվել։ Եվ նաև հասկանալով հենց արկա խնդիրները, բերել այդ արկա խնդիրները, որպեսզի դրանք արդեն ուսումնասիրվեն եւ լուծումներ տրվեն այդ խնդիրներին, որոնք հետագայում նույնպես էլի արդեն կկիրառվեն տնտեսության տարբեր մասնակիցների կողմից։ Այսինքն բիզնեսմեն գիտնական կապը մինչ այս էլ չի եղել Հայաստանում։ Մենք միանշանակ ունենք հաջող օրինակներ, մենք ունենք միանշանակ այնպիսի դեպքեր, երբ հենց գիտնականները ներգրավում են տնտեսության տարբեր ընկերությունների գործունեության մեջ եւ համատեղ ջանքերով ստեղծվում է բարձր արժեք։ Բայց դա բավարար չէ։ Եվ այսօր խնդիր կա գիտության ոլորտում ապահովել նոր կադրերով, այսինքն երիտասարդացման խնդիր կա։ Եվ նաեւ դա դրա համար ենք պայքարում, որպեսզի միջավայրը բարելավի, պայմանները բարելավեն եւ երիտասարդները մասնագիտություն ընտրելուց նաեւ դիտարկեն գիտնական լինելու այդ ուղին։ Պայման տարածված կարծիք է, որ գիտնականները պատշաճ չեն ընկալվում Հայաստանում, դա կարծրատիպ է, թե ամեն դեպքում կա այդ։ Դե ովքեր են լավ դիտարկվում Հայաստանում, օրինակ այն մարդով, որ Rolls-Royce-ի քշում, լավ է դիտարկվում, ցած որ նայում ենք։
Դե տարբեր տարբեր մոտեցումներ կան, չէ՞։ Հիմա մարդիկ կան, ովքեր որ կարևորում են ինչ-որ նյութական արժեքները, ու այդ մարդիկ, ովքեր կարևորում են նյութական արժեքները, գիտնականին, որ այդ ամեն ինչը չունի, ուրիշ ձև են նայում։ Բայց իրենք չեն խորանում, որ այս մարդը մարդկության համար ստեղծել է մեծ արժեք, որովհետև նաև չգիտեն դրա մասին։ Դրա համար ընկալում հասկացողությունը ձևավորում է նրանից, թե ինչ է տվել, որ ինքը ընկալի, որտեղ է ինֆորմացիան, ինչպես է ներկայացրել, հիմա վիզուալ, թե ինքը ինչ է հագել, ինչ մեքենա ունի, և տարբեր այլ նյութական արժեքներով ցույց տալը, թե ով է, ինչ է, որ հասարակությունում տարածված երևույթ է, հիմա գիտնականը դա չի անում։ Ու հատուկ ուշադրություն համակարգված ցույց տալու, որ թե ինչքան արժեքավոր է գիտնականը, դա էլ չկա։ Այն արժեքը, մեծ արժեքը, որը ստեղծում են մեր գիտնականները, դա չի ներկայացվում նաև։ Չի գնահատվում և չի ներկայացվում։ Գնահատողները գնահատում են, բայց դա չի ներկայացվում, որպեսզի մենք բոլորս իմանանք և գնահատենք հենց այդ մարդկանց նաև մենք ինքներս։ Աշխատանք չկարված է դողությամբ, որպեսզի իմ երեխան, տեսնելով, որ գիտնականին գնահատում են, ինքն էլ ձգտի դրան, այս համակարգը չկա։ Ազգային ժողովի լսումների ժամանակ ձեր ելույթում նշում եք, որ բյուջեից պետք է 4% հատկացվի գիտությանը ավելի զարգացնելու համար, արդյոք լսումների այս ձևաչափը արդյունավետ է, այս տարբերակով հնարավոր է ինչ-որ լուծման հասնել։ Ես առաջ անգամ էի մասնակցում, ու ես տենց հասկացա, որ դեռ չի եղել տենց դեպք, որ գործարարը, իսկ ես պարագայում ես միայնակ չեմ, մենք թիմով ներկայացնում ենք 100-ից ավել ընկերությունների, բարձրաձայնում է խնդրի կարևորությունը, որ փորձ չեմ ունեցել, որպեսզի կարողանամ ասեմ ինչքանով արդյունավետ, թե ոչ։ Հիմա կան պրոցեսներ, որոնք այդ լսումներից հետո սկսվել են, և ես հույս ունեմ, հավատում եմ, որ դրանք կլինեն արդյունավետ, հույս ունեմ։ Կարող ենք հաջորդ հաղորդման ժամանակ արդեն արձանագրել, ինչքանով արդյունավետ եղավ, թե ոչ։ Եթե ձեր առաջարկած տարբերակը գործի, այդ դեպքում մենք ինչպիսի Հայաստան կունենանք, ինչ արդյունքներ կլինեն, և եթե չգործի, այդ դեպքում արդեն ինչի կհանգենք մենք։ Մեկեք չգործին քննարկենք։ Քննարկենք։ Եթե մենք չենք ունենում գիտություն, մենք իդեպ այս իրավիճակում ինչ է տեղի ունենում։ Եթե մենք չենք կտրուկ բարելավում միջավայրը, մենք գրեթե մոտ 5 տարուց գրեթե չենք ունենում գիտություն, որովհետև գիտնականների 40%-ը կենսաթոշակային տարիքի են, խմբի ղեկավարների 50%-ն է կենսաթոշակային տարիքի, և ցավոք սրտի այդ երիտասարդացման գործընթացը գրեթե չկա։ Եվ գիտությունը արդեն 30 տարի է ստաբիլ անկում է ապրում։ Հիմա եթե մենք չենք ունենում գիտնականներ, մենք չենք ունենում մարդիկ, ովքեր որ այդ նորագույն գիտելիքը ուսումնասիրում են և ստեղծում են նորը, և այդ մարդիկ են, որ կրթում են մասնագետների, ովքեր որ հետագայում պետք է իրենց գործունեությամբ արժեք ստեղծեն մեր երկրում, շղթան այդտեղ հենց կտրվում է։ Այսինքն մեզ տրված այն 5 տարի ժամանակը, որ մենք ունենք, մենք ունենք ավելի շատ ժամանակ, որը որ ճիշտ չենք օգտագործել, հիմա շատ քիչ, այսում կրիտիկական է նշաձողն ենք անցել արդեն, արդեն ուղություններ կա, որ շատ վատ են, բայց պետք է օր առաջ քայլեր ձեռնարկել այդ ուղությամբ, որպեսզի միջավայրը առողջացնել, բարելավել, և ստեղծել այնպիսի պայմաններ, որ երիտասարդները զբաղվեն գիտությամբ։ Որսի ինչ կլինի վաղը, եթե ունենանք, ասեմ ձեզ, որ մենք կարողանանք
ունենալ, ունենանք, ոչ թե կարողանանք, այլ ունենանք հզոր տնտեսություն, հզոր բանակ, հզոր ռազմարդյունաբերություն։ Չկա այնպիսի ուղղություն, որտեղ գիտելիքը պետք չէ։ Իսկ այդ գիտելիքը ոնց օթից չին գնում։ Դա համակարգ է, որտեղ որ մարդիկ իրենց ընտրած ուղությամբ ուսումնասիրում են նոր գիտելիքը, հասկանում են ինչ կա աշխարհում և ստեղծում են նորը։ Եվ նոր դրանից հետո այդ ամեն ինչը փոխանցվում է արդեն տնտեսության տարբեր ճյուղերին, որպեսզի իրենք դա կիրառեն և բարձրացնեն իրենց արդյունավետությունը, որպեսզի կարողանան ստեղծել նոր պրոդուկտներ և այդպիսով ընդհանուր առմամբ հզորացնեն մեր տնտեսությունը։ Եթե մենք սա չենք ունենում, մենք վաղը չենք ունենում ոչ հզոր տնտեսություն, ոչ հզոր բանակ, ոչ ռազմարդյունաբերություն, որը տենց ճյուղ է ամեն ինչի։ Այսինքն դեպի անկում էլի։ Դեպի անկում, եւ դեպի անկումը ամենայն հավանականությամբ բերում է դեպի պետականության կորստի։ Բայց աշխարհի հետ մենք արդյոք համընթաց ենք ինչ որ չափով ընդանում գիտության ոլորտում, տեխնոլոգիաների զարգացման ոլորտում։ Համընթաց։ Ես ձեզ թիվ ասեմ, որ պատկերացնենք էլի, մեր գիտության բյուջեն այնքան ցածր է, որ թվով ասեմ, ՀՆԱ-ի 0.25%-ն է տրամադրվում գիտությանը։ Սա այն երկրները, որոնք որ տենց 1% են տրամադրում, տենց միջին մակարդակի են։ Մենք այդքան 5 անգամ, ոնց որ գրեթե 4-5 անգամ ցածր ֆինանսավորում ենք տրամադրում մեր գիտության զարգացմանը։ Եվ ասել, որ համընթաց կարելի լինել բոլոր ուղություններով, ճիշտ չի։ Ունենք ուղություններ, որոնք որ աշխարհում ցենց շատ հարգված են, բայց ունենք ուղություններ, որոնք որ ցենց վերանում են։ Եվ ունենք որոշ ուղություններ կան, որոնք անհրաժեշտ է ունենալ, որ չունենք ընդհանրապես։ Չենք ունեցել միջև այդ, հիմա էլ չունենք։ Օրինակ ինչ ուղություններ։ Օրինակ կիբեր անվտանգության իտական խումբ, օրինակ autonomous systems ուղությունով տարբեր ուղություններ կան, որոնք որ հիմա անհրաժեշտ են մեզ ռազմարդյունաբերության մեջ, որոնք որ մենք չունենք խմբեր, որոնք որ հենց այդ ուղությամբ աշխատանք են տանում, ուսումնասիրում են և այդ ուսումնասիրած են փոխանցում են հաջորդ ծերուններին։ Պրոցեսը չկա։ Ընդհանրապես բիզնես ոլորտը ո՞նց է սնվում գիտությունից, այդ պրոցեսը ո՞նց է իրականացվում։ Այդ բիզնեսը, եթե խնդիր ունի ինչ-որ նոր բան ստեղծելու, նոր պրոդուկտ ստեղծելու, ինքը պարտադիր պետք է համագործակցի, ունենա բարձրակարգ մասնագետներ, ովքեր որ կարող են իրականացնել այդ խնդիրների լուծումը, որը իր առջև դրել է բիզնեսը։ Եվ այստեղ կա մի քանի ձև, կամ օգտագործվում է այն մտավոր սեփականությունը, որը ստեղծվել է գիտնականների կողմից, այն նորարարությունը, որը որ կա, գիտելիքը, որը ստեղծվել է, օգտագործվում է բիզնեսի կողմից, կամ այն մասնագետները, որոնք որ կրթվել են, կրթություն են ստացել այդ գիտնականների կողմից, իրենց հետ բերում են այդ նորագույն գիտելիքը, որի միջոցով հնարավոր է լինում լուծել տարբեր խնդիրներ։ Եվ ես արդեն ասացի, գոյություն է ունենում մի օղակ, որը այս technology transfer գաղափարն է, որ արդեն այն ինչով որ ստեղծվել է հետազոտությունների արդյունքում, հնարավոր լինի փոխանցել բիզնեսին, հնարավոր լինի փոխանցել ոչ միայն բիզնեսին, կարա լինի տարբեր ուղություններով
ոչ միայն բիզնեսում կիրառվի այդ գիտելիքը, որպեսզի բարձրացվի արդյունավետությունը, ավելի բարդ խնդիրներ լուծվեն։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, եթերում Թարմ ուղեղով հաղորդաշարներ զրուցեցինք Early One եւ Lime Tech ընկերության հիմնադիր Գևորգ Սաֆարյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։